Doğrudan bir kişi et günahsı. Bir kişi et günahsı. Քաղաքացիներ, Հայաստանի Հանրապետության հպարտ քաղաքացիներ, ողջունում եմ ձեզ։ Շնորհակալ եմ, որ վաղ առավոտյան հավաքվել եք այստեղ մեր հանդիպման համար։ Սա շատ հուզիչ է և կարևոր է, և իսկապես մեծ ուժ և էներգիա է տալիս։ Ես ուզում եմ համոզվել, հետևում լսվում է ձայնս։ Այո, շատ լավ։ Ժորժան, սա մեր նախընտրական բուկլետն է, և չգիտեմ, սա հասել է ձեզ, եթե չի հասել, հա, շատ լավ է։ Եվ ես ուզում եմ ընդհանրապես նախընտրական քարոզարշավը տարբեր փուլեր և առանձնահատկություններ ունի, մանավանդ սովորաբար ավելի շատ ներողություն քաղաքական հատվածին ենք ուշադրություն դարձնում, բայց ես ուզում եմ նաև հատկապես Արատի մարզում մեր նախընտրական քարոզարշավի մեկնարկին նաև խոսել մեր մինչև հիմա արած գործերի և արելիքների մասին, որովհետև գյուղատնտեսության ոլորտում մենք շատ լուրջ աշխատանքներ ենք իրականացրել, որոնց մի մասը, իդեպ ուզում եմ ասել, դեր օրինակ ծրագրեր կան, որ աշխատում են արդեն երկու տարի, բայց նոր-նոր սկսում են թափ հավաքել, որովհետև մինչև մեր ժողովուրդը տեղեկանում է ծրագրերի մասին, սկսում է դրանք գործարկել, որոշակի ժամանակ է անցնում։ Ես ուզում եմ հիմա ներկայացնել, թե մենք գյուղատնտեսության ոլորտում 2018 թվականից հետո ինչ ենք արել։ Առաջին անգամ ապահովել ենք 0%-ով գյուղատնտեսական վարկեր և լիզինգ սարքավորումների ձեռքբերման նպատակով։ Հայաստանում որքան էլ տարօրինակ է, 0%-ով գյուղատնտեսական վարկ նախկինում չի եղել։ Հիմա այնպես չի, որ բոլոր վարկերը 0%-ով են, ես ուզում եմ, որ մենք իրար ճիշտ հասկանանք, բայց կառավարությունը հատուկ ծրագրեր է անում, որպեսզի 0%-ով գյուղատնտեսական վարկեր և լիզինգի ծրագրեր, և 2018-ից ի վեր 100 միլիարդ դրամի այս ծրագրերով մեր ժողովուրդը վարկեր են ստացել և տեխնիկա եմ ձեռք բերել և այլն։ Ինտենսիվ պղտղատուայգիների ծավալները մենք մեծացրել ենք 792 հեկտարով 2018-ից ի վեր, բայց ուզում եմ ասել, որ այս թիվը մեզ այնքան էլ ձեռնտու չի թվում, և մեր նախընտրական ծրագրում գրել ենք, որ ինտենսիվ այգիններն ավելացնելու ենք 5000 հեկտարով, այսինքն մենք պլանավորում ենք տարին առնվազն 1000 հեկտար
ինտենսիվ այգի ունենալ։ Կաթիլային համակարգով ողոքվող հողատարածքների մակերեսն ավելացրել են 3000 հեկտարով կամ 2.7 անգամ, իսկ հակակարկտային ցանցերով պաշտպանված մակերեսները ավելացրել են 413 հեկտարով կամ 3.7 անգամ։ Ավելացման ֆիզիկական ծավալը շատ մեծ չի, բայց բազան այնքան, այսինքն միջև այդ այնքան քիչ է եղել, որ 3.7 անգամ է մեծացել, եւ իհարկե մենք պլանավորում ենք, որ ավելացնելու ենք նաեւ կաթիլային ոռոգման համակարգերը, եւ մենք այսպիսի մի կարեւոր ծրագիր ենք իրականացնում, հիմա արդեն սկսում ենք իրականացնել մինչև 3 հեկտար այն տնտեսությունները, որոնք կանցնեն կաթիլային ոռոգման, 5 տարի ընդհանրապես ոռոգման ջրի վարձ մենք չենք վերցնելու այդ տնտեսություններից, եւ հույս ունենք, որ գյուղացիները կարձագանքեն այս ծրագրին։ 2018 թվականից իմեր ջերմոցային տնտեսությունների մակերեսն ավելացել է 342 հեկտարով կամ շուրջ 30%-ով։ Այստեղ հարց կծակի, թե կառավարությունը ինչ կապ ունի, մարդիկ ջերմոց են դնում։ Կառավարության կապը այն է, որ ծրագրերով, արտոնյալ վարկերով եւ այլն քաջալերում է, որպես այդ պրոցեսը գնա առաջ։ Պտուղ բանջարեղենի եւ խաղողի մթերման ծավալները ավելացել են 143300 տոննայով կամ շուրջ 76%-ով։ 18 թվից մթերման ծավալները 76%-ով ավելացել են։ Այստեղ երկու գործոնա դերակատարում ունեցել։ Առաջինը՝ մի մասը ամբողջ արձանագրվել, այսինքն ստվերից ինչ որ մի հատված դուրս է եկել, եւ մենք որոշակի սահմանափակումներ ենք դրել Հայաստան կոնյակի սպիրտի ներկրման համար։ Նախկինում 20 միլիոն տոննա լիտր կոնյակի սպիրտ էր ներկրվում, 2020 թվականին օրինակ է թիվը դարձել 400,000 լիտր։ Սա լրացուցիչ 80,000 տոննա խաղողի մթերման դաշտա բացել, այսինքն եթե այդ կոնյակը գալիս էր, տեղի խաղողը մթերման պարզա դաշտ էր վերցնում, բայց մենք այս գործողությամբ 80,000 տոննա խաղողի մթերման դաշտ բացեցինք, եւ իմիջայլոց ասեմ, որ մենք նաեւ խթանեցինք կոնյակի սպիրտի արտահանումը Հայաստանից, եւ նաեւ Հայաստանում գիտեք, որ սպիրտի արտահանման տուրքեր կար, եւ դա արվում էր նրա համար, որ կոնյակի սպիրտ, կոնյակի արտադրությունը խթանվի, մենք այդ տուրքերը հանեցինք, որպեսզի ավելի արտահանումը խթանենք։ Այս հաջորդ կետն է դա, կոնյակի, նաև կոնյակի արտադրության տուրքն ենք նվազեցրել, կոնյակի արտադրության տուրքը տարեկան 15 միլիոն դրամից նվազեցրել ենք 50,000 դրամի, եւ սա արել ենք մի բանի համար, նախկինում այդ բարձր տուրքերը դրված էր, որպեսի նաև ինչ որ առումով մենաշնորային դիրքեր պահպանվի, բայց մենք իջեցրել ենք, որովհետև համոզված ենք, որ լավ որակյալ կոնյակ կարող են նաև մեր այլ արտադրողները ստանալ։ Սառնարանային տնտեսությունների ծավալները ավելացրել են 20,000 տոննայով կամ 44%-ով։ Սա էլ այն տնտեսություններն են, որտեղ դուք գյուղացիները միրգը պահում են հետագա արտահանման համար, 44%-ով աճելա, այստեղ էլ կառավարության դերն այն է, որ մենք այդտեղ ծրագրեր ենք իրականացնում, շատ կարևոր է, ես անընդհատ խոսում եմ դրա մասին, որովհետև դա իմ ամենասիրած ծրագրերն են, երբ որ մենք արտոնյալ վարկ ենք տալիս քաղաքացուն, ասում ենք ստեղծի խելացի անասնագում, ջերմատուն, ջերմոց, հետո երբ որ այդ միջև 15 միլիոնանոց վարկերի մասին է, հետո դրանից առաջ խնդրում ենք, որ անպայման դասընթացներ անցնեն եւ սերտիֆիկատ ստանան, որ նոր տեխնոլոգիաների մասին գիտելիքներ են ստացել, եւ երբ որ այդ սերտիֆիկացումից հետո քաղաքացին իր ջերմատունը կառուցումը, մենք տրամադրվ 0%-ով վարկ, 0-ից 5%-ով տարբեր 12 ամիս արտոնյալ ժամկետով, այսինքն 12 ամիս մայր գումարը փակելու անհրաժեշտություն չկա, հետո երբ որ մարդը ջերմատունը կառուցում է, մենք այդ վարկի 30%-ի գումարը քաշով տալիս ենք, վերադարձնում ենք իրան։ Այսինքն սա գիտեք ինչ է, սա ինչի, ինչով է կարևոր, որ մենք չենք ուզում
այնպիսի քաղաքականություն վարենք, որ մարդ ամեն տարի կառավարությունից կախված լինի, ասի վայ տենաս սալյարկա կտան, վայ տենաս էս կտան, մենք ասում ենք ոչ, տնտեսություն այնպեսի տնտեսություն է պետք ստեղծել, որ մարդը ինքնաբավ լինի, ազատ լինի, ընտրությունների ժամանակ կախված չլինի, սրանից, նրանից եւ այլն, եւ էս Ես տնտեսական քաղաքականությունը ցույց է տալիս նաև մեր քաղաքական մտադրությունները որ մենք ուզում ենք քաղաքացիներին նաև ազատություն ազատ լինի մեր քաղաքացին ազատ լինի մեր քաղաքացին եւ իրեն տեր զգա մեր երկրում եւ նաև այս ընտրությունների համատեքստը հենց այդպեսինն է եւ ես ուզում եմ ասել անընդհատ կրկնում եմ որ այս ընտրություններում հարցը այն չի Հարցը այն չի, մենք կմնանք իշխանության, թե չենք մնա ժողովուրդ։ Այս ընտրություններում հարցը հետա դուք կմնաք իշխանության, թե չեք մնա։ Որովհետև իշխանությունը այսօր ձեր ձեռքնա, այ հենց այսօր, հենց այսօր։ Ես վարչապետի պաշտոնակատար եմ, հրաժարական եմ տվել, հիմա էլ արձակուրդում եմ, եւ ամբողջ կառավարությունը հրաժարական տված, ազգային ժողովը հրաժարական տված է, ում ձեռնա այսօր իշխանությունը։ Իշխանությունը ձեր ձեռնա։ Եվ այսօր հետեւաբար Այս ընտրությունների կոնտեքստը այն չի, մենք կլինենք իշխանություն, կմնանք իշխանության, թե չէ։ Կոնտեքստը այն է, դուք կմնաք իշխանության, թե չէ։ Եվ հետևաբար մենք ասում ենք, որ արդեն ըստ էության ոչ թե կոչ ենք անում, որ ընտրություններում գնաք եւ քվեարկեք մեր օգտին։ Ես ասում եմ ոչ թե գնացեք եւ քվեարկեք իմ օգտին, ես ասում եմ գնա եւ քվեարկիր քո օգտին։ Ձեզնից դույով եմ խոսում, կներեք քոյով, որ անհատականացնեմ, ոչ թե Այսինքն ես ասում եմ որ պետքա գնաս եւ քվեարկես քո օգտին եւ ես երրորդ քվեաթերթիկի վրա ճիշտ է ֆորմալ առումով 300 ա գրած Փաշինյան, Նիկոլ, Միրզոյան, Արարատ, Մակոնց, Լելիթ, բայց իրականում ես քվեաթերթիկի վրա ձեզնի յուրաքանչյուրի անունն ա գրած եւ ես ընտրություններում դուք պիտի որոշեք դուք մնում եք իշխանության Հայաստանի Հանրապետության թե այդ իշխանությունը կորցնում եք եւ հետեւաբար ես հույս ունեմ որ դուք հունիսի 20-ին կգնաք եւ կքվեարկեք երրորդ ընդրադեր քվեաթերթիկով հաջորդ հարցը այդքան քննարկված Թավիշի հարցը դուք էլ եք դժգոհ մենք էլ ենք դժգոհ բայց էլի ուզում եմ ասել ի՞նչն է եղել դրա պատճառը են եղել որ մենք պարտավոր ենք զգացել հավատարիմ լինել մեր տված խոսքին մենք 2018 թվին երբ որ հեղափոխություն ենք արել ասել ենք սա սիրո Եվ համերաշխության հեղափոխությունը։ Մենք ասել ենք, որ կադրային ջարդ չի լինելու։ Մենք այդ մտնո, այսինքն այդ հեղափոխության արդյունքում մենք ստացել ենք Թավշե մանդատ, բայց մենք հասկանում ենք, որ նաև այդ մանդատի ժամկետը ավարտվեց, որովհետև մենք Իմիչայելոս դա էլի իրոքութները բերեց։ Մենք տեսանք ով է այս երկրում։ Այ հիմա էլ տեսեք ընտրությունները, իդ պատերազմիական իրավիճակ, լիքը մարդիկ, որոնք դեն ծվարած էին տարբեր տեղերում, իրանց դրսևորել են։ Եվ հիմա մենք ի՞նչ պետք է անենք։ Թավշե մանդատ էս ընտրություններում փոխարինեք Փոխպատ է մանդատով, այսեր եք ես քաղաքացուց եմ նվեր ստացել, եվ կարծում եմ շատ ճիշտ արտահայտում, ասում եմ սա լավ գործիք ա, որ նրանում պետք ա հանել, ընդեղ որտեղ պետք ա մխել, բայց ես հույս ունեմ, որ սա մեզ համար առաջին հերթին կառուցման գործիք ա, եվ ուրեմն, Եվ ուրեմն, սիրելի ժողովուրդ, հունիսի 20-ին գնացեք ընտրական տեղամասեր եւ արձանագրեք ձեր իշխանությունը եւ արձանագրեք ձեր հաղթանակը եւ արձանագրեք, որ Հայաստանի Հանրապետությունում ապագա կա, Հայաստանի Հանրապետությունում կա ապագա։ Եվ ուրեմն, ապագա կա։ Ես ասում եմ ապագա կա, դուք ասում եք կա ապագա։ Եվ ուրեմն, ապագա կա։ Ապագա կա։ Ապագա կա։ Սիրում եմ բոլորիդ, հպարտանում եմ բոլորովդ եւ խոնարհվում եմ բոլորիդ առաջ։ Լավ եղեք ժողովուրդ ջան, շնորհակալ եմ։ Thank you.
Hadi olsun.